Վրաստանում զորավարժությունների ժամանակ կործանվել է Սու-25 ռազմական օդանավ, օդաչուն զոհվել է։ Հնդկաստանում կրոնական միջոցառման ժամանակ 116 մարդ է մահացել, 80-ը վիրավոր են, պատճառը շոքի պատճառով հրմշտոցն է։ Մինսկում կազմակերպվել է Բելարուսի անկախության օրվան նվիրված զորահանդես։ Քենիայում հարկերի բարձրացման պատճառով սկսված ցույցերի ընթացքում ցուցարարներ են զոհվել։ Ոստիկանությունը շարունակում է ուշ կիրառել, որը իրավապաշտպանների կարծիքով չափազանց է և անհամաչափ։